Այսօրվա խոսքը, որ պիտի ես խոսեմ, վերնագրել եմ այսպես. անեծքի դեմը առնելու ճանապարհը։ Անեծքի դեմը առնելու ճանապարհը։ Իհարկե, կարծում եմ, որ շատ-շատերին պիտի հետաքրքրի սա, այն պատճառով, որ այսօր տեսնում ենք աշխարհի մեջ շատ մարդը զրկանքների, չարիքների, վնասների, անհաջողությունների մեջ է։ Ուրիշ խոսքով ասած, անես կա մարդու կյանքի վրա։ Խաղաղություն չկա, հաջողություն չկա, հանգստություն չկա, օրհնություն չկա, կա հիվանդություն, կա մահ, կա անհաջողություն, կա զանազան տեսակ վնասներ, վտանգներ, չարիքներ, կա դիվական sense ասած ազդեցություններ ու ներգործություններ։ Բայց եթե sense եւ բնականաբար շատ հաճախ ենք լսել կամ մարդիկ են դիմում, որ ինչպես անենք, ինչ անենք, որովհետեւ մարդը իր համար կյանք է ուզում։ Մարդը իր համար օրհնություն, խաղաղություն է փնտրում, հաջողություն է ուզում ունենա։ Եվ հաճախ էլ մտածելը, որ օրինակի համար դիմացինը Աստծո հետ գործ ունեցող մարդ է, Աստծո մարդ է, ուզում է որպեսզի իր համար օրինակ մեկ աղոթքով այդ չարիքները դեմը առնվի եւ Աստված օրհնի, հաջողություն բերի։ Շատ է եղել, որ մարդ ասում են, մարդ ասում է, իմ տան մեջ անհաջողություն կա։ Էլ հիվանդություններ անընդհատ, էլ մեռանք բժիշկներին փող տալով, էլ չարիքներ, էլ ավարիաներ եւ ուրիշ տեսակ բաներ էլ։ Անկամ ազդեցություններ չար, ոնց անեմ, ինչ անեմ, մի բան ձեռնարկվի, սրանցից ազատվի։ Եվ ուզում եմ որպեսզի օրինակ մի աղոթքով այդ հարցը լուծվի, բայց իրականության մեջ մենք անգամ երբ որ դու մարդը գիտենալով որն է այդ չարիքի դեմը, անեծքի դեմը առնելու ձևը, ճանապարհը Աստծո իրավացի, արդարացի ձևը, երբ որ ուզում ես բացատրես, որ այդպես չի, նեղանում էլ է մարդը, ասում է մի հատ աղոթքը ինչ է ինձ համար չարեցիր։ Այդքան մոտիկ են կամ այսպես այնպես։ Բայց իրականության մեջ այսպես է, ժողովուրդ ջան, Աստված այո, մարդու համար օրհնություն է որոշել, եւ Աստված էլ այդ անեծքից ազատելու իրավացի, արդարացի ճանապարհն է հաստատել։ Այնպես չէ, որ ասենց ասած մատերիալ արանքով իմիջայլոց աշկաչափով ինչ որ բան է, իրավունք եւ արդարությունն է գործում Աստծո բոլոր գործերի մեջ։ Եթե մի բան անում է Աստված, իրավունք ունենալով է դա անում։ Եվ եթե մի բան պիտի մեր կյանքում հաստատվի Աստծո ձեռքով, նրա դրած ճանապարհով պիտի անպայման լինի։ Եվ դրա համար նախ անդրադառնանք, տեսնենք որտեղից դա առաջացավ։ Աշխարհը ստեղծողը Աստված է, եզերքը, մարդկությունը, չէ՞, ամեն ինչ որ աշխարհի մեջ կա, կենթանական աշխարհ եւ այլը երկնքում Աստված է դրա ստեղծողը, եւ երբ որ ստեղծագործությունը կարդում ենք Տիրոջ կողմից կատարվեց, վերջացավ, Տերը ասում է, տեսավ, ամեն բան ինչ է, բարի է։ Այսինքն չար բան չկար, վատ բան չկար։ Մարդը կարելի ասել օրհնության մեջ էր, բարիքի մեջ էր, խաղաղության մեջ էր, հանգստի մեջ էր, իր կյանքը ապահով էր։ Եվ ինչ եղավ, տեսնում ենք, որտեղից սկսվեց զրկանքը, որտեղից խոսվեց արդեն մարդու հիվանդանալու, մահանալու, տանջանքով, չարչարանքով հաց ունենալու եւ այլ, մեկը մեկի վրա իշխելու, այսինքն զրկանքների անեծքի մասին երբ խոսվեց, Սուրբ Գիրքը մեզ բարձ ներկայացնում է Ծննդոց գիրքը, որ կարդաք առաջի մի քանի գլուխները կտեսնեք, ես չեմ ուզում կարդամ, երբ որ մարդը ինչ արեց, մեղանչեց։ Մեղքը մեծ, ասենց ասած, մի չարիք է, որ մարդը գործեց, եւ այդ մեղքով անեծքը մտավ աշխարհ։ Թե ժամանակավոր չարիքներ, երկրավոր, ասենց ասեմ, թե հավիտենական մարդու վրա սկսեց թագավորել մեղքը, մահը։ Մարդը դառավ հիվանդացող, նեղության տառապանքի ենթարկվող, անհաջողությունների մեջ եւ այլ։ Այսինքն, այս ինչ որ այսօր մարդը բողոքում է, սկիզբ է առել, ծնունդ է առել հենց մեղքից, ընդ որում թեկուզ Ադամը մեղանչեց, Սուրբ Գիրքն ասում է, բայց ամենքս էլ մեղանչում ենք։ Այնպես չի, որ մենք գցենք Ադամի վրա, ասենք, խի սենց բան արեց, մեզ էլ կրակը գցեց, մեր կյանքը սենց դաժան դարձրեց, անեծքով լցված։
զրկանքներով ու վնասներով։ Սուրբ Գիրքը ասում է, ամենքս էլ ենք մեղանչում։ Ճիշտ է, Ադամը մեղանչեց եւ որպես մեր նախահայր նա կարելի ասել, ասենց ասեմ, դուռ բացեց իր սերունդի, ոչ միայն իր համար, այլ ամբողջ իր սերունդի համար այդ զրկանքներն ու չարիքները, որ մտնեն։ Մեղքով մահը մտնի եւ չարիքները գան, բայց միևնույն է, մենք էլ ենք մեղանչում։ Շատ զրկանք ու չարիք կա, որ մարդը ձեռք է բերում իր կյանքում լինում է ոչ թե Ադամի պատճառով, այսպես ասեմ, իր արած հենց մեղքի պատճառով։ Այսինքն ինքն է գործել եւ վնաս է գալիս։ Գուցե հիվանդություն է ստանում, գուցե մի հատ ազդեցություն է չարի գալիս, հարցակում է լինում, ասենց ասած դուռա բացվում, որպիսի անհաջողությունները մտնի մարդու տուն։ Օրինակ, ձեզ մի խոսք ասեմ Սուրբ Գրքից, ասում է, եթե մեկի բարիքի տեղը, Սուրբ Գիրքն է ասում, սա ճշմարտություն է, Աստված գիտե ինչ է ասում։ Եթե մեկի բարիքի տեղը մարդը չարիք հատուցի, չարիքը իր տնից չի պակասի։ Մտավ անեցքը, ում պատճառով, Ադամի պատճառով, իմ պատճառով, ես եմ այդ անողը։ Իմ բարեգործին, ինձ բարիքանողին չարիք արեցի։ Դառա այս ապերախտությամբ վարվեցի, անհավատարմությամբ։ Տիրոջ խոսքը ասում է, սրա հետևանքը էս է, այս մարդու տունը կմտնի չարիքն ու դուրս չի գա։ Այսինքն չի գա նկատի ունի այսպես, դա բերում է դրան, բայց կա դրա դեմ կանգնելու ճանապարհ, դրանից ազատվելու ճանապարհ, այո կա։ Ում ձեռով է դա լինում, Աստծո ձեռով, որտեղ իրականության մեջ այն ինչ որ մեղքով է, ասենց ասած գալիս, իր հետևանքն ու ազդեցությունը թողնում, դրա դեմ մարդը ինքը իր կարողություններով, հնարավորություններով անկարող է, որտեղ ինքը գերի ու ստրուկ է, անուժ է, չի կարող փոխի, եթե ինչ-որ մի բաներով անի, հաճախ մարդիկ սխալ ճանապարհներ են բռնում, գնում են կախարդների մոտ, թուղթ ու գիրանողների մոտ, այսիմ ինչ-որ բաների մոտ, իրանք մտածում են, որ ինչ-որ մեկը մի չարիք է մոգոնել այդ կախարդների ձեռքով, դրամա էլ սենց է, բայց սա սատանայի դրած մի հատ հնարք է, որ մարդուն ավելի է խորացնում այդ չարիքի ճանապարհների մեջ, ավելի մեծ չարիքներ են գալու մարդու վրա, անգամ կարող է երևակայական, սենց երևացող բաներ թվացող, մի փոքր թուլանան, թեթևանան կամ անգամ երևա իբր թե անցավ, բայց ուրիշ ավելի ծանուր դժվար բաներ է պատահում, մարդու կյանքում սկսում, այսպես է, շատ ենք տեսել, որ մարդիկ դրանց դիմելուց հետո գալիս, երբ որ դիմում են, տենում ես, մարդիկ սկսել են վախեր, սարսափներ եւ այլը, ազդեցություններ է գալիս մարդը, այսինքն սա է, որ մարդը պիտի Աստծո ճանապարհով այս հարցը լուծի, որտեվ իրականության մեջ մարդասերը մարդ ստեղծողն է, Աստված է, մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռով է Աստծո փրկությունը, այս հարցում, անեծքից ազատվելու հարցում, անգամ բաներ կա, որ մեր կյանքում ոչ միայն կարող է դրանք ազդել, այլ մեր սերունդների վրա ազդել, ժառանգաբար փոխանցվող անեծներ կան։ Կարդացեք օրինակ Ելիս 20-րդ գլուխ 5-րդ խոսքը խոսում է նրա մասին, պատվեր է տալիս Տերը, կուռք չստեղծես ու չպաշտես, նրան չերկրպաքես։ Այդ պատիվը մենակ Աստծունն է, կուռքին չտաս, բայց եթե անես, ասում է, կանիծվես դու եւ քո մինչեւ 4-րդ սերունդ, որ ատում են ինձ։ Այսպես է ասում Սուրբ Գիրքը։ Մեկ շատ ուրիշ օրինակներ էլ կա, օրինակի համար, որ մարդիկ թեկուզ Սուրբ Գրքից հիշենք, ասում է Եղիսեի ծառա Գեզին չարություն արեց, ես չեմ ուզում մանրամասնությունները խոսեմ, Նեմանը, Բորոտ Նեմանը, Ասորի Նեմանը եկավ, բժշկվեց Աստծո ձեռով, Եղիսեի Աստծո մարգարեի միջոցով, հետո Գեզին նրա ծառան չարություն արեց եւ ինչ եղավ պատասխանը նրա այդ մեղքի պատասխանը սա եղավ այն բորոտությունը որ այդ մարդը ուներ որից բժշկվել էր Ասորի Նեմանը այդ բորոտությունը քեզ փակչի քեզ կպնի ու քո սերունդին կպնի տեսեք մարդը մեղանչեց չարություն արեց եւ մի անեսք մտավ իր մեջ ու իր սերնդի մեջ բորոտություն սերնդե սերունդ բորոտություն եւ այսօր տեսնում ենք էլ անգամ մեր առօրյա մեր կյանքում մարդիկ որոնք իրոք տեն մենք ժառանգաբար այդ ցեղի ազգի մեջ կա այդ խնդիրները հիվանդություններ անկառավարելի բարկություններ
դաժանություններ, անգամ անբարոյականություն, որ նայում ես այդ սերունդի ցեղի մեջ կա, տարօրինակ շարժուձևեր, պահվածքներ, ազդեցություններ, դիվական ազդեցություններ, դիվահարություններ, սրանք այո, անեցք է, որ ոչ միայն մեղքի հետևանքով գալիս է ոչ միայն մարդու վրա, այլ մարդու իր սերունդի վրա էլ։ Ժլատություն, ագահություն, էս էլ է։ Տեսնում ես, սերունդ գրած գնում է, ճիշտ է, դրվածներ կան, դնում են ու սերունդը դրա մեջ կրթվում է, ասենց ասած, էփվում է, իրանք էլ ծնվածը այդպեսին է դառնում, բայց ամենայն դեպս դնողը ինչ որ մեր հայրերից մեկն է եղել, որը այդ ոնց որ ասած անեսքը բերեց մեր տան մեջ, այդ սերունդի մեջ, այդ ցեղի մեջ։ Եվ սա է ժողովուրդ ջան, որ պիտի մարդը գիտենա այս ճանապարհը, սրանից ազատվելու իրոք Աստված բարի ու ողորմած է։ Օրինակ լսել ենք այսպիսի դեպք, որ մարդիկ կան, իրենց հոգևոր են կոչում, կպտտվեն տնետուն ու տների համար աղոտ կանեն, որ տունը օրհնվի։ Էսի ֆոկուս է, ասենց ասեմ։ Սա Աստծո ճանապարհ չի։ Մենք կտեսնենք, քանի որ դա կապված է մեղքի հետ, ինչպես խոսեցինք, մեղքով ասա առաջ եկել, մեղքի ազդեցությունը հետևանքը, հետաբար այդ մեղքի հարց պիտի լուծվի։ Առանց մեղքի հարց լուծելու կուզես ամբողջ աշխարհը մեկի համար աղոտ քանի, այդպես բան չկա, որ այդ անեսքից ազատագրում լինի։ Արդարացի ասա, իրավացի ասա, դրա դեմը պիտի առնվի, արմատախիլ է անում մեղքը Քրիստոսի գործը։ Նրա հետևանքները, ազդեցությունները փչացնում, ոչնչացնում է Քրիստոսի մեր Տեր Հիսուս Քրիստոսի կատարած գործով։ Մենք էլ որպես անձ, մարդիկ, որ հասկացող ենք, գիտակցող ենք, այնպես չի որ արել է եւ անկախ մեզանից դա պիտի ազդի մեր վրա։ Ոչ։ Մենք գիտակցող մարդ ենք։ Աստված մեր կյանքում առանց մեզ ոչինչ չի անում։ Եվ Աստված մեզ հետ միասին, այսպես կարելի ասել, մենք միաբանվում ենք մեր Աստծո հետ, մեր Քրիստոսի հետ եւ քայլեր ենք կատարում ապաշխարության, եւ քանի որ Քրիստոսն էլ խաչի գործով հիմքեր է ստեղծել, մեղքը վեր է առնում, մեղքի հետևանք անեսքը խափանվում է։ Եվ դա ասում է Սուրբ Գիրքը։ Կարող եմ կարդալ ձեզ համար Գաղատացիս թղթից 3-րդ գլուխ 13-14 խոսքերը, որ ասում է Քրիստոսը գնեց մեզ օրենքի անեծքիցը, մեզ համար անեծք լինելով, վասնզի գրված է անիծյալ լինի ամեն փայտից կախվածը, որ Աբրահամի օրհնությունները հեթանոսների մեջ լինի Քրիստոս Հիսուսովը, որ մենք Սուրբ Հոգու խոստմունքը ընդունենք հավատքով։ Խոսվեց նրա մասին, որ այո, կա անեծք եւ անեծքի դեմ պատասխանը, Աստծո պատասխանը, անեծքը արմատախիլ անելու, վեր առնելու ճանապարհը սա է։ Քրիստոսը, Աստծո որդին, նա եկավ աշխարհ սրա համար էլ, որպեսզի խաչափայտից կախվի եւ գրված էր ամեն փայտից կախվածը ինչ լինի անիծյալ է։ Այդպես է, որպես անեծքի նշան հանում են այն փայտից կախում են։ Այսինքն մեր անեծքը, մարդկության, ոչ մարդկության ձրկանքը, չարիքը, անեծքը Քրիստոսը ինքը ընդունեց իր վրա։ Սա է ճանապարհը, հատուցումով է ճանապարհը։ Նա տարավ, նա կրեց այդ զրկանքն ու չարիքը, որպիսի, ինչ ասում, օրհնություններ կար խոսված։ Աբրահամին էր խոսվել եւ Աբրահամի միջոցով էլ այդ օրհնությունը ամբողջ ժողովուրդների համար էր, բայց պայման կար, մինչեւ որ Աբրահամի սերունդից Քրիստոսը, Աբրահամի զավակը այդ գործը չկատարեր, այդ օրհնությունները մարդուն չեր ասնի։ Եվ Քրիստոսը կատարեց սա։ Ինչ է մեզ մնում։ Նրա մեռավ ու հարություն առավ մեզ համար, մեզ ինչ է մնում։ Սուրբ Գիրքը մեզ ասում է, պիտի մեղքից ապաշխարեք։ Այսինքն, պիտի ետ դառնանք մենք մեր չարություններից, չար ճանապարհներից, մերժենք, Աստծուց ներողություն խնդրենք, դատապարտենք այն ինչ որ մենք ենք արել, որի պատճառով այո մեր կյանքը տենց է, դատապարտենք այն ինչ որ մեր հայրերն են արել, որի պատճառով սերնդեսերունդ շատ չարիքներ տարածվում են, շարունակվում են, խոստովանենք Աստծուն, խոսենք,
Ցույց տանք, որ մենք իրոք դրանք դատապարտում ենք եւ զղջում ենք, որ այդպիսի բան է արվել։ Եվ խնդրենք Աստծուն, որ ների հավատալով, որ Քրիստոսը սրանց համար գին է վճարել, այս անեծքը վերցնելու համար գործ է կատարել, վստահվենք Քրիստոսին, հանձնվենք Քրիստոսին, մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Ընդունելով Քրիստոսին Աստծո օրհնությունները կընդունենք, կազատվենք անեծքից։ Եվ մեկ համար էլ կուզեմ ձեզ համար կարդամ Գործք առաքելոց 3:20 համարը եւ 20-26 համարները, որ ներկայացում է Աստծո կամքն ու ծրագիրը Քրիստոսին ուղարկելու մեջ, ինչի համար էր նաև։ Կարդամ ձեզ համար, այսպես է ասում, որ Տիրոջ երեսից հանգստանալու ժամանակներ գան, որ նա ուղարկի առաջուց ձեզ համար քարոզված Հիսուս, կներեք 19-ից կարդամ, ուրեմն զղջացեք եւ ետ դարձեք, որ ձեր մեղքերը ջնջվեն, որ Տիրոջ երեսից հանգստանալու ժամանակներ կան, որ նա ուղարկի առաջուց ձեզ համար քարոզված Հիսուս Քրիստոսին։ Այո, Քրիստոսի մասին խոսվել էր մարգարեներով, դարեզդար, Աբրահամով Աստված Աբրահամի հետ ուխտ էր կապել, որպես զավակ է Աբրահամի Քրիստոսը նրա երանքից, նրա սերունդից, որ նրանով պիտի աշխարհը օրհնվի, մարդկություն, ժողովուրդները օրհնվեն։ Բայց մեզանից ի՞նչ է պահանջում, ասում է, ուրեմն ետ զղջացեք եւ ետ դարձեք։ Այսինքն թողեք ձեր մեղքերը, մեղքի կյանքը, դառեք դեպի Աստծուն, Աստծո կամքին, ընդունեք Քրիստոսին, որպեսզի Քրիստոսի այդ Աստծուց ուղարկվածները ձեր կյանքում իրականանա, այսինքն ասում է, որ հանգստություն ու խաղաղության ժամանակներ կան ձեր կյանքում, օրհնություններ կան։ Իսկ նույն համարի 20:25-26-ում ասում է, դուք եք այն մարգարեների որդիքը եւ այն ուխտի, որ Աստված մեր հայրերի հետ հաստատեց։ Եվ Աբրահամն ասեց, Աբրահամին ասեց, եւ քո զավակով պիտի օրհնվի երկրի բոլոր ազգերը։ Աստված առաջուց ձեզ համար վերկացրեց իր որդի Հիսուսին եւ նրան ուղարկեց, որ նա ձեզ օրհնե, որ ամեն մեկը ետ դառնաք ձեր չարություններից։ Տեսնում եք, օրհնությունը Քրիստոսով է, բայց ձեզանից ինչ է պահանջվում։ Ետ դառնաք ձեր չարությունից։ Ապաշխարեք ձեր չարություններից։ Եվ սա շատ կարևոր է, որ մարդը այս քայլերը իրենց պահանջված կատարի։ Իրականության մեջ այս քայլերով ապաշխարությունով արմատախիլ է արվում, ասենք ասած մեղքի բերած անեծքն ու չարիքները։ Կանգնեցվում է թե քո կյանքում, թե քո սերունդի կյանքում։ Եթե կա իրոք լուրջ ճիշտ ապաշխարություն, զղջում, խոստովանություն, անպայման կանգնում է։ Չկա տես բան, որ ճշմարիտ ապաշխարություն լինի եւ մեղքի իր զորությունը ուժը նորից շարունակի տարածի մարդու վրա, այսինքն այդ չարիքները նորից դրսևորվեն ու ոչինչ չփոխվի, տես բան գոյություն չունի։ Շատ օրինակներ ունենք մեր կյանքում, մենք ինքներս Սուրբ Գրքից էլ ենք տեսնում, մեր կյանքում էլ ենք տեսել, որ մարդը երբ որ իր չարիքի մեջ հասկացել, գիտակցել է, որտեղից ծնվեց, ինչ կատարեց կամ իր հայրերի հետ կատարած ինչ ա եղել, որ այս բանը եկել է, խոստովանել է, անցել է։ Բժշկվել է, չարիքից է ազատվել։ Անկամ մարդիկ կան, որ իրանց ազգի մեջ ասած լիքը դիվահարներ կան, ազդված չարից ազդված մարդիկ ունեն, այսինքն ներևում է այդ ազդեցությունը, ժառանգաբար այդ անեծքը, բայց իրանք ապաշխարել են իրանց սերունդը, իրանցից ծնվածները այդպես ինչ են։ Կանգնել է։ Հիշում եմ, ասենք ուղղակի օրինակի համար կարող եմ հիշեցնել, մարդ կար մի հիվանդություն էր ձեռք բերել, որ անգամ բժիշկը ասել էր 1000-ից 1-ի մոտ է այս բանը լինում։ Թարախային կուտակումներ, այս մասի այդ ինչ որ բանը ոսկորը արդեն այդ թարախի բաներից մաշվել է եւ այլ ահագին օպերացիայի հարց կար ու ես իմ գարանտիա չկար։ Բայց երբ որ խոսեցինք, ինքն էլ ոնց որ միտքեր առավ, ոնց թե խի պետք է սենց լինի, ես ինքը Տիրոջը ընդունած մարդ, ի՞նչ է պատահել, ինչ եմ արել, 1000-ից 1-ին պիտի կարողա պատահել, բայց ու իրան է պատահել այդպիսի բան։ Խոսեցինք, տեսանք, արմատը տեսա, կռապաշտություն էր, որ կարելի ասել ինքը
չէր ընդունում իբր թե արել է, բայց իրականության մեջ արել է։ Գնացել էր այդ ուխտերին, այդ ուրախություններին, այնքան որ ես հավատացյալ եմ, ես Հիսուսին եմ պաշտում։ Սենց էլի, այս ինչ սուրբի ուխտին, իրանց բանը։ Երբ որ խոստովանեց, հասկացավ, զղջաց, խոստովանեց, գնացել էր բժշկի, զարմացել էին բժիշկները։ Նախ անմիջապես իր մոտ երևացել է, որտեղ ահա որ թարախային արտադրություն էր գալու։ Կտրվել էր, հետո անգամ զարմացել այդ ոսկորը վերականգնվել էր, մաշված բան արած, այդ նկարել էին բաներն արել։ Եվ եթե ապաշխարություն լուրջ նորմալ չկա, չի կարող անեսքը կանգնել, ես ձեզ ասեմ։ Մի դեպք կատարվեց, իհարկե ինձ ավելի ոնց որ ասած էս սուրբ գրքի ճշմարտության մեջ հաստատեց։ Շատ տարիներ առաջ Լուսակերտում կներեք, մի սես բան կատարվեց, երևի պետք չէր ասել Լուսակերտում, համենայն դեպս մի քույրիկ կիսվեց մեզ հետ, այն ժամանակ մեր միլազ աղբերներ մեզ մոտ գալիս, ասենք, որ ինքը ասենց աղոթքի մեջ քաղցր երաժշտության ձայն է իր ականջին գալիս, շատ հաճելի, ու որ ժամանակ հետո էլ, ոնց մի փոքր ժամանակ հետո էլ, որ արդեն սկսեց հաճելի երաժշտության հետ միասին էլ խոսք լինել, առաջնորդություն, այս ինչ-որ բաների հետ կապված, ընդ որում այնպիսի խոսք, որ կատարվում էր, բայց այդ ասած խոսքերը, ասածները, որ նայում էր, տեսնում էր, էսի տիրոջից չի, ինչ առնա, որ ճաշը տեփի, հեսա լույսերը անջատվելու են, կամ մեկ ուրիշ բան, այս կարգի բաներ, բացի դրանից, ասենք, էլի բաներ կա, որ երևում էր, որ սա տիրոջից չի, երբ որ մեր հետ կիսվեց, եղբայրն ասեց, էսի տիրոջից չի, թեկուզ այս փաստը, որ փաստորեն էդի ամեն օր չէ, շաբաթվա մի օր էր, մենակ այդ օրը, օրինակ անկեղծ գտնվի, ասեց, փաստացի քո մոտ կարելի ասել, սենց բանա, չէ, կատարվում, դու անամպեր սպասում ես այդ օրվան այդ ձայնին, որ մի բան խնդրես, կատարվի, կամ ասի, կատարվի, մնացած օրերում էլ գուցե աղոթք ես անում, բայց դու այդ քո աղոթքից քիչ ես էլ հավատում։ Ավետարան ես կարդում, Աստվածաշունչ, որտեղ քեզ խոստումներ կան, Աստված ես քո համար կանի կօրհնի եւ այլն, դու չես հավատում, սպասում ես այդ ձայնին։ Խի քեզ Աստված մի օրվա հավատացյալ պետք է դարձներ այդ ձայնով։ Դու մի օրվա հավատացյալ ես, եթե Աստված է դա։ Հաստատ չէ, կամ ավետանի հեղինակությունը նսեմանար, ձայնով առաջնորդվեր, այսպես ասվեց, եթե, սենց ասեմ, անկեղծ եղիր, հիմա աղոթք անենք, անկեղծ ուղղակի Տիրոջը խնդրենք, Տեր, եթե քեզանից է, հաստատիր, եթե քեզանից չէ, խնդրում ենք վերցրու, համաձայն ես, ասեց հա։ Աղոթք արվեց եւ մի օր հետո անմիջապես ասեց չկա էլ այդ բանը եղել ավելի ճիշտ, այդ օրը եկե անցել է, չկա։ Հետո մի շաբաթ եկավ ասեց կա, գիտեք, ուրախ։ Եղբայրն ասեց ճիշտ ասա, դու ուղղակի ցանկացել ես, փափագել ես։ Դու ոնց որ սիրտդ քաշել է, ուզել ես այդ բանը։ Ատենց չի, դրամա էլ եկել է, դու ցանկացել ես, տեղ ես տվել, նորից կրկնվել է։ Չհամաձայնվեց։ Տենց մնաց եւ իր ընտանիքի մեջ, ասենք, մոտիկ հարազատ մարդ հիվանդացավ, այդ ձայն ասել էր կբուժեմ, հա, ու չբուժվեց, մահացավ։ Որ մահացավ, եկավ ասեց, հա, ուրեմն դուք ճիշտ եք, էլի, ոնց որ պարզ երևում է, որ Աստված չէր ստի, չէր խափի, հա, սենց, բայց նորմալ ոչ զղջում, ոչ խոստովանություն, ինչ որտեղ որ անարգել է այդ խոսքը, իր բանով է գնացել, անցավ, գիտեք, տարիներ, կարելի ասել 10 տարուց երևի ավել էր, մի օր այդ թեմայով խոսում ենք, մեկ էլ միլազ աղբերն ասեց, այդ քույրիկի մոտ այդ հարցը լուծված չի, անցել է 10 տարից ավել է, ճիշտ ասած ես զարմացա, ոչ ձեն կար, ոչ ծպտուն կար, մտածում ենք լուծվել է, այլ այդ բանը չկա։ Ասացի, բայց որտուց ես իմանում միլազ աղբեր։ Ասաց, եթե միտեղ ապաշխարություն լուրջ չկա, զղջալ, խոստովանել, սենց ասած, թողնելը, կիսատ պռատ ինչ-որ բաներ, այնտեղ հնարավոր չի մեղքի հարցը լուծվի, հնարավոր չի դա բանը ազատագրումը լինի։ Կուզես հարցրա։ Ես էլ մինչև այդ չէի հարցել երբեք, որտեղ մտածել է դե սուս սա ձեն չի անում, որը սա անցել է։ Հարցրեց, ասեց, հա, էդի դեռ կա։ Ուղղակի պայքարի մեջ է, ինչ պայքարի։ Չի ուզում լսի այս կոմենկոն, բայց այդպես չի, պիտի ապաշխարությունով լինի էդի։
Այսինքն ինչ եմ ես օրինակը բերում, երկու օրինակ, որ այո, ապաշխարությունը կանգնում է, ասենց ասած, փակում է, արգիլում է, անեսքի դեմ, մեղքի հետևանքը փչացնում է, ոչնչացնում է, որտեղ Քրիստոսի կատարած գործը այդ ուժն ու այդ զորությունը ունի։ Բայց եթե չապաշխարի մարդը չի ազատագրվի, այդպես է։ Դրա համար Աստված օրհնի մեր ժողովուրդ ջան։ Այստեղ էլ շատ հաճախ բան են անում, ասենք աղոթներ են ներկայացնում, խնդրում ենք այս բանի համար, այն բանի համար աղոթեք։ Բայց ելնում է, չէ, որ ասում եք թող այս հարցը լուծվի, ապաշխարության հարցը լուծվի։ Դրանք անպայման կլուծեն։ Ինչու՞, որտեղ մարդը հենց ապաշխարությամբ, ինչպես ասեց, մտնում է Աստծո խոստումների, օրհնությունների, ասենց մեջը։ Նա իրավունք է ձեռ բերում այս բաների մեջ հաջողություն ունենալու, օրհնվելու գործի մեջ Աստված ասում է քո հաջողությունը ես եմ ելնելու։ Քո ձեռքի գործն եմ օրհնելու, քո վարու ցանկն եմ օրհնելու, քո անասունն եմ օրհնելու, նրա ծնունդն է, ծնված կենդանին եմ օրհնելու, քո սերունդն եմ օրհնելու, օրհնության մեջ եմ մտնում։ Այն չարիքները, որ կա, դրանց դեմը դրանք կանգնվելու են եւ սկսվելու է օրհնություններ։ Այսպես է։ Դրա համար Տերը օրհնի մեր ժողովուրդ ջան։ Ուրիշ ճանապարհների պիտի չդիմենք։ Ինչպես ասեցի, սա է ճանապարհը։ Եթե քո համար հաջողություն ես ուզում, Աստված քո հաջողությունը ուղարկել է Քրիստոս Հիսուսին։ Ընդունիր եւ հաջողություն կնի։ Ինչպես այսպես ստեղ կարդացինք, Աստված նրան ուղարկեց, որպիսի հանգստանալու ժամանակներ, այսինքն անհանգիստ են անեսքով, զրկանքով լցված կյանքից ազատվես, օրհնվես։ Սա Տիրոջ կամքն է, փառք Աստծուն։ Բայց մի բանի վրա էլ կուզեմ մի փոքր կանգ առնեմ, արդյոք հնարավոր է, որ մարդը ինչ որ մի բանից ազատված լինելով, չարիքից, Քրիստոսի ձեռով, նորից դա վերականգնվի իր մոտ, իր ընտանիքում։ Այո, հնարավոր է, Սուրբ Գիրքը ցույց է տալիս։ Հիշեք, թեկուզ Հովանու ավետարանում 5-րդ գլխում մի դեպք կար, ես չեմ կարդա այդ դեպքը, ուղղակի ձեզ հիշեցնեմ, 14-րդ խոսքում ինչ կատարվեց։ Մեկը կար, որ անդամալույծ էր եւ Տերը խղճալով նրան ազատեց այդ չարիքից, բժշկեց։ Բայց հետո երբ որ հանդիպես նրան ասեց. «Ահա առողջացար, բժշկվեցիր, գնա ու մի մեղանչի, որ ավելի չար բան քեզ չպատահի»։ Այսինքն եթե գնար այս մարդը մեղանչիր, ավելի չար բան կլներ։ Ու մենք տեսել ենք այդպիսի բաներ, որ մարդը ազատվել է, բժշկվել է, գնացել է անեսքը իր վրայից, իր ընտանիքի վրայից, բայց մեկ էլ սկսել է չարություններ անի, մեկ էլ նայում ես, հոպ վերականգնվեց։ Նայում ես այդ չարիքները, որ իր ազգի մեջ կար, իր ասենք բարեկամության մեջ կար, իր ընտանիքում չկար, մեկ էլ նայում ես իր ընտանիքում էլ ծալեց։ Եղավ։ Այո, հնարավոր է այս բանը, մենք զգուշ պիտի լինենք։ Կամ տեղ կար Տերը ինչ ասեց, նմանեցրեց մի ասեց ազգին ասեց, մի տեղ էլ մարդու ասեց, որ մարդուց դևը դուրս է գալիս, անջուր տեղերը չէ, պտտվում է, հետո ոնց որ կարոտում է իր հին տեղին, ուզում է հետ վերադառնա, գալիս է տեսնում է իր հին տեղը սրբված, մաքրված ու պարապ, դատարկ։ Եվ գնում 7 ուրիշ դևաբերում ու մտնում են այդ տունը, ասում է այդ տան վիճակը 8-նապատիկ վատալնում, քան առաջ էր, ասես կարելի ասել։ Իսկ սրանք օրինակներ են Սուրբ Գիրքից, որ ցույց տալու, այո, հնարավոր է։ Կամ ասում է, ձեր խաղաղությունը, երբ որ Աստծո ծառաներ էր ուղարկում Աստված, որ օրհնեն ժողովրդին, կարելի ասել, հաջողություն ունեն այդ ժողովուրդը, ճանապարհը ցույց տան, ասում է, ձեր երբ որ խաղաղության որդի լինի, ձեր խաղաղությունը նրա վրա հանգչի։ Բայց եթե ոչ, ձեր խաղաղությունը ձեզ վերադառնա։ Այդպես էլ է եղել։ Մարդիկ լսել են, խոնարհվել են, ապաշխարել են, ինչ որ չարիքներից ազատվել են, հետո օրինակ այդ նույն իրանց համար աղոթողի, իրանց սովորեցնողին սկսել են չարախոսել, բան փասել, անուն կպցնել, հետևից խոսել, մեկ էլ նայես այդ նույն բանը ավելի վատ վերադարձել է։ Այսինքն հնարավոր է մարդը պետք է զգուշ լինի, չմեղանչի։ Այսպես է։ Եվ չլինի թե ասենք նորից ընկնի նույն բանի մեջ, մտածի ինչ է, բան չեղավ, բա Հիսուսին ընդունել եմ, խի այսպես։ Դե անգամ գիտեք ոնց կբան կա, տեսել եմ մարդը քրիստոնյա, Քրիստոսին ընդունած, մեկ էլ ինքն այս բաներ է անում, կամ իր ընտանիքի մեջ զավակների վրանից բաներ կան, որ իր սերունդի մեջ կա, ինչ է կատարում։ Նայում ես, այս մարդը այս հարցերում ոչ թե ապաշխարել է, այլ
ճիշտ է, խոստովանել է, ներողություն խնդրել է, բայց տեղեկա ժամանակ նույն ձևի վարվում է, նույն բաները անում է, այսինքն չի դատապարտում։ Ունակ աննորմալ բարկություններ, տեսել եմ, եկել նայում ես երեխան էլի, գժական է այդում սենց ասած։ Բայց խի պիտի անցած լինի, եթե դու Քրիստոսին ես ընդունել, չի ապաշխարել նորմալ։ Լուրջ չի ապաշխարել։ Հենց խնդիրը առաջանում մեջ դες այդ հոգևոր կոչված այդ աննորմալ բարկությունները նորից կիրառում է, քո իր մեջ իր կյանքում գործադրվում, այսինքն ապաշխարել եւ թողնել է պետք անպայման։ Զղջալ, խոստովանել եւ թողնել, հրաժարվել, հեռանալ դրանից ամբողջությամբ։ Ուրեմն Աստված թող մեզ օրհնի, ժողովուրդ ջան, որ մենք տեսնենք ճշմարտության ճանապարհը եւ այդ ճշմարտությամբ սրբվենք անեցքից եւ ամեն բանից։ Իհարկե իրավիճակներ կա, որ այո, կարող է մարդը, երբ որ իր քայլերը կատարելուց հետո որպես իրավունք առած, օրհնվելու իրավունք ստացած, օրինակ դիմի եկեղեցու մեջ եղած եղբայրներին, որոնք պարգև ունեն, առաջնորդ են, նրանց աղոթքը իրան համար լինի կամ իր ընտանիքի համար լինի, այո, այդպիսի բան կարող է լինի։ Կարող է քո աղոթքով էլ հենց լինի։ Քո հենց ապաշխարությունով այդ ամեն ինչը կանգնի։ Ես մարդ գիտեմ, որ սրտի հիվանդություններ ուներ, ապաշխարեց եւ ոչ թե հատուկ աղոթք արվեց դրա համար, չէ, իր ապաշխարությունով լրիվ անցավ դա։ Որ լուրջ խնդիր էր։ Այդպես է։ Եվ Պողոս Առաքյալն էլ, ասենք, տեղ կա հենց այդտենց ասում է, կուզեմ հիշեցնեմ եւ սրանով ավարտեմ։ Երկրորդ Կորինթացիս 10-րդ գլուխ 6-րդ խոսքը։ Երբ որ Պողոսը խոսում է իր մասին, ասում է, թեկուզ մարմնի մեջ ենք, բայց մարմնավոր զենքերով չենք պատերազմում, այլ հոգևոր, Աստծո տված զենքերով։ Այսինքն գիտենք ով ենք, ինչ կարողության տեր ենք, Աստված ինչ զորություն է տվել, ասում է, բերդեր ենք քանդում։ Կառույցներ չարի քանդում ենք, նրա գործերն է քանդում, խորհուրդներն է քանդում, բերում Քրիստոսին անազանդեցում, ասում է, այս զենքերը ունենք։ Ու ասում է, այսի մեն ձեր համար է։ Ասում է, եւ պատրաստ ենք վրեժ առնելու ամեն աննազանդության համար, երբ որ ձեր հնազանդությունը կատարյալ լինի։ Այսինքն, երբ որ դուք խոնարհվեք իրոք այդ հարցերում, մենք էլ պատրաստ ենք մեր զորությունը, մեր տված իշխանությունը Աստծուց ձեր համար գործադրել։ Այսպես է։ Տերը օրհնի մեզ, ուզում ես մեզ պետքա լուրջ խոնարհվել ու ապաշխարել։ Ոչ թե ձևեր փնտրենք, կնոպկեք փնտրենք, ոնց է որ կնոպկեն սխտմեն, որ անհաջողությունը գնա, ասենց օրհնություն գա, չէ, իրավացի, արդարացի Աստծո դրած ճանապարհով, որ միայն Քրիստոս Հիսուսի խաչի գործով է։ Կուզեմ, որպեսզի սրա համար մենք աղոթք անենք։